Մարմնական վնասվածքներ եւ դանակի բազմաթիվ հարվածներ։ Սրանով է ավարտվել Արաբկիր վարչական շրջանի ռեստորաններից մեկում սկսված վիճաբանությունը։ Մասնակիցներից մեկը դեպքի վայրը հրավիրել նաև իր ազգականներին ու ընկերներին, ինչն էլ ավելի է թեժացրել արդեն իսկ բոցավառված կրակը։ Ոստիկանության օպերատիվ կառավարման կենտրոնից Արաբկիրի բաժին հունվարի 24-ին երեկոյան ահազանգ է ստացվել։ Զանգահարած տաքսու վարորդը հայտնել էր, որ մոտեցել է Հրաչյա Քոչար փողոցի հասցեներից մեկը և նկատել, որ պատվիրատուն մարմնական վնասվածք ունի։ Անահոսում է։ Ահազանգ ստացվեց նաև հիվանդանոցից։ Շտապօգնության խումբը գանգուղեղային վնասվածքով և կտրած ծակած վերքերով Արմենիա բժշկական կենտրոն էր տեղափոխել մի տղամարդում։ Արաբկիրի բաժնի և Երևանի վարչության քրեական հետախույզները, համադրելով ստացված օպերատիվ տեղեկությունները, պարզեցին, որ տուժողը մարմնական վնասվածքը ստացել է ռեստորանում սկսված պարզաբանումների արդյունքում։ Հայաստանի Հանրապետության ներքին գործերի նախարարության Արաբկիրի բաժնում և Երևան քաղաքի վարչության քրեական հետախույզության բաժանմունքում ստացված օպերատիվ տվյալներն իրացնելից պարզվել է, որ սույն թվականի հունվարի 24-ին Հովանեսյանը դեռևս ինքնությունը չպարզված անձի հետ գնացել է Արաբկիրի վարչական շրջանների ռեստորաններից մեկում հանդիպելու, պարզաբանումներ կատարելու և թշնամական հարաբերությունները հարթելու ոման Արմանի հետ։ Պարզաբանումները վերաճել են հանցագործության, երբ դեպքի վայր են ժամանել մասնակիցների ընկերները։ Հովանեսյանին և անհայտ անձին մոտեցել է նաև Ա. Հակոբյանն, սակայն վերջիններից հետ համաձայնություն չկալով դուրս է եկել ռեստորանային առանձնասենյակից և զանգարել իր ընկերներին, որպեսզի վերջիններից մոտենան նշված հասցե հաշվարդար տեսնելու։ Նշված անձիկ դուրս են եկել ռեստորանի կողային հատված, որտեղ Հակոբյանը իր ընկերների հետ միասին խուլիգանական դրդումներից ելնելով գրպազենքով, դանակով և ոտքերով հարվածներ են հասցրել Հովանեսյանին, պատճառելով բազմաթիվ մարմնական վնասվածք։ Ձեռնարկված օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում սույն թվականի փետրվարի 10-ին հանցագործության մասնակիցները ձերբակալվել և ներկայացվել են Արաբկիրի վարչական շրջանի քնչական բաժին հարցակրելության։ Փետրվարի 10-ին դանակահարողը և վեճի 26-ամյա մի մասնակից ինքնակամ ներկայացել են բաժին։ Ձեռնարկվում են միջոցառումներ մյուս մասնակիցներին հայտնաբերելու ուղղությամբ, քննությամբ դեպքի հանգամանքները պարզվում են։